Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ 168 TV-ին շարունակում է աշխատանքը եթերում։ Ռևյուն է ծրուցակիցս Գառնիկ Դանելյանն է, ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր, ինչպես նաև հայ հեղափոխական դաշնակցության անդամ։ Շնորհակալ եմ, պարոն Դանելյան, հրավերն ընդունելու համար։ Ընդդիմությունը եւ mass նավորապես հայ հեղափոխական դաշնակցությունը 2020 թվականի աղետալի պատերազմից հետո մշտապես կրկնում է, որ Արցախը այս իշխանությունը հանձնում է Ադրբեջանին։ Այն ինչ ասում էր ընդդիմությունը, այսօր իրականություն է դառնում։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղը ճանաչում է որպես Ադրբեջանի մաս, դա իրար հետևից իրար հերթ չտալով կրկնում են քպական տարբեր падգամավորներ եւ հարցը առաջանում՝ եթե ֆնթիրը պետության առաջ ցառած ֆնթիրը մնացել է նույնը ինչ հրճակել էր անդիմությունը, ապա ինչ է տեղի ունենում այդ խնդիրը լուծելու, այս աղետը կանխարգելելու համար եւ արդյոք այս հարցում անդիմության դիրքորոշումն ու մարտավարությունը փոխվել է։ Եթե կարճացնեմ հարցը, Արցախը իշխանությունը հանձնում է, որտեղ է անդիմությունը որ բռնի այդ ձերքը։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար դուք ճիշտ արձանագրեցիք թե հայ ղեկավար քանդաշնակությունը թե ընդդիմությունը առհասարակ բազմիցը շեշտել է որ այս իշխանությունները գնում են դավաճանական քայլերի եւ Արցախը ամեն կերպ իրենց գործողությունները տանում են դրան որպեսի թողնեն ադրբեջանի կազմում այն ժամանակ որ մենք տարբեր շարժումներ ենք սկսում մեր ժողովրդի մի ստվար զանգված չէի հավատում դրան։ Ասում էին, թե բանակցուներա գնում են, հնարավոր չի կարող է տարբեր մանե կցեն, բայց հնարավոր չի, որ այս իշխանությունները ասեն, որ ա, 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 Արցախը Ադրբեջանի կազմում են տեսնում եւ, և ե, ես բազմաթի մարդկանց հետ եմ խոսած եւ, և, և, և այսօր մի իրավիճակ է ստեղծվել, որ այս իշխանությունները բացի բաց ասում են որ դա, ճանաչում են ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հստակ նշում են քանի քարակուսի կիլոմետր են ճանաչում ադրբեջանի տարածքային ամբողջականությունը խոսում են ինչ որ իրավունքների մասին և շատ մարդկանց աչքերը գնալով բացվում են եւ ճիշտ է ցավոք այդ պրոցեսը դանդաղ է ընթանում, բայց ես էլ նույնպես հանդիպելով շատ շատերի հետ Ա, արդեն parz է իրենց արդեն իսկ ծրագիրը ինչ ու նեք անում։ Ինչ վերաբերվում է այն դիմությանը։ Տեսեք, ընդդիմությունը հատկապես կարող եմ ասել հայ հեղափոխական դաշնակցության արտակին ճակատում, նախ արտակին ճակատում մեծ աշխատանք է տարվում այə երևածող եւ ոչ երևածող։ Ինչպես գիտեք, վերջերս նաեւ Էմանուել Մակրոնի հետ հենց են, հետ, Ա, հետ, Հայ Հերապողական Դաշնակցության ներկայացուցիչներն են հանդիպելով հայ համանքի հետ ահմուքանեց այդ հայտարությունը, որ Մակրոնը ասելու այո, ասացին, որ հայ հերապողական դաշնակցության ներկայացուցիչ չի, հա, կամ դաշնակցականի այդ հանդիպումից արտահոսքը նաև վնասեց հայ ֆրանսիական հարաբերություններին, որովհետև գիտեք ադրբեջանը դրան շատ կոշտ արձագանքեց։ Այո։ Իրենք ոչ ոչ թե հերկեցին, ոչ թե ասացին, ոչ թե հերկեցին, այո, այո։ Եվ նաև ավելացնեմ, որ ֆրանսիական կողմն էլ նույնպես չերկեց այդ հայտարությունը։ Իրենք ինչ արեցին, նորից հերթական մանիպուլյացիա արեցին, ասին դաշնակցությունը, ինչպես ասեցիք, ներկայացրեցիք դուք շատ ճիշտ, այդ ամեն ինչը չպետք է նա մեդ mm -hmm. հասարակության համար լսելի դարձներ բայց հարցը կանում է նրանում որ այսպիսի զգայուն հարցերով մեր հասարակությունը պետք է աչկերը բացի եւ տեսնի որ ոչ միայն ընդդիմությունն է այդ ամենի չբարձրաձայնում սա իշխանության կռիվ չէ աթորի կռիվ չէ այլ նույն հայտարարությունը գրեթե նույն տեքստերի շատ քիչ տարբերությամբ ասելը նաեւ Ռուսաստանի դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը եւ տեսեք Հակարակ เบվերը, որ իրենք նաեւ ոչ հայտարված պատերազմի մեջ են արել մոտ Ռուսաստան։ Նույն mm, հայտարությունն անում են այս Ֆրանսիայում, նույնը 엘իա 엘ի շատ երկրներում, շատ տեղերում, որտեղ որ նաեւ մենք հանդիպումներ ենք ունենում կամ ինֆորմացիա ենք ստանում։ Բոլոր այդ կողմերը մի բան են արձանագրում, որ ամենագլխավոր խնդիրը ձեր իշխանությունների խնդիրն է։ Հասարակությունը աչկերո բացում է եւ ինչ է տեսնում, որ այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը ուղիղ չեր ասել, որ ճանաչում է Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, հայ ղափողական դաշնակցությունը փողոցային ակտիվ պայքար էր ծավալում։ Հիմա երբ Նիկոլ Փաշինյանը Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի mass-ի ճանաչում որտեղ է հայ հեղափոխական դաշնակցությունը այ հասարակությունը կարող է աչկերո բացել եւ ձեզ նման հարց տալ հիմա ասեք թե որտեղ է արտակին ճակատը հասկացանք արդեն մյուս ճակատներն ու եք։ Մենք ինչպես չեշտեցի արտաքին ճակատում լուրջ աշխատանք ենք անում, շատ լուրջ աշխատանք ենք անում։ Գործընթացներ կան, որոնք որ չես կարող։ Ավելի լավ է այս գործընթացները հաջողեն եւ ճիշտ ժամանակին ու ճիշտ պահին այն այեն ամեն ինչ ինչ ինչոր, որ մենք մտածում ենք, ինչ որ մենք ցանկանում ենք կատարվի, քանզի թե այդ ամեն ինչը բարձրաձայնես եւ շատ բաներ չես կարող ասել, բայց ամենայն դեպս ես մի բան կարող եմ արձանագրել՝ հիմա մեր բոլորիս նպատակը դա շարժ շատ, շատ լուրջ կոնսոլիդացիան է համախմբումն է անդիմադիվ դաշտում պետք է լինի այդ մոբիլիզացիան Ա, պետք է լուրջ ճակատ estésվի հայ հերապոխական դաշնակցությունը միայնակ ի վիճակի այդ այս ամբողջ պատասխանատվությունը Իմ կարծիքով իմ գնահատմամբ չի կարող միայնակ, պետք է իր հետ նաև միューズ բոլոր ուսակցությունների հետ, որոնք որոնց է դա, որ, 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 որ ակտիվ էս բանին աշխատանք է տալվում դիմադիր դաշտի, այդ կոնսոլիդացիան տեղի ունենա։ Այսինքն միայնակ եք միջև հիմա։ Չէ, միայնակ։ Որ կոնսոլիդացիան տեղի չունենա։ Միայնակ չենք, բայց ես կարծում եմ նաև այն ուսակցությունները, որոնք որ կամ այն հասարակական գործակերպությունները, այն նաև արտախորթանակաների ուժերը կան բազմաթիվ էլ բացի դրանից կան նաև մի հսկայական ժողովուրդ, որը որ, որ գյուղատնտեսներ, կան նաև ոլորտային այլ ճյուղեր, որոնք որ այս ընթացքում մեծի աստապություն են ապրել։ Ես անձապ շնփելով նաև իմ գործընկերները անձապ շոֆիլով այդ խմբերի հետ mm -hmm. կարողանանք բոլոր այդ խմբերին ոչ միայն Արցախի հարցով իմ քարտիկն է իմ անձնական քարտիկները ոչ միայն արցախի արցով այլ բոլոր այն խմբերը որոնք որ այս պահին ես շատ-շատ մարդկանց հետ եմ հանդիպում շատ խմբերի հետ եմ հանդիպում եւ այն ձախ ուղման ու այդ ոլորտները այդ մարդկանց համախմբելու միասնական ճակատով հանդես գալու խնդիրքա ժամանակ ունե՞ք ընդիմադիր դաշտը թե խորհրդարանական թե արտախորհրդանական ունի ժամանակ որ հիմա դեռ նոր պետք է քայլեր անի կոնսոլիդացիա ապահովելու Մենք քայլեր չենք անում, մենք մեր քայլերը նոր չեն, մենք շատ վաղուց ենք այդ քայլերը արել, նայավ ապացուցել ենք որ մենք այն ուժն ենք որը որ անկեղծ եվ ազնիվ այդ ընթացքում բացատրել, պայքարել անznական մերորինակով, մեր ինժեներների մեր բազмаթիվ ինժեներների վրա քրիական գործերով, չեմ ուզում շատ երկարացնել այս ամենն ինչը, բայց ճիշտ եկ նշում, ժամանակը քիչ է, բայց ես կարծում եմ՝ մի բան էլ, որ ա, այդ ժամանակը, որ գա, պետք է ա, այնպես արվի, որ շատ կարճ ժամանակամիջոցում տեղի ունենա այն բոլորից մտածած այդ իշխանապողական գործընթացը պետք է տեղի ունենա շատ կարճ ժամանակահատվածում նրամիսներով տևած պայքարը այլևս ծեր մարտավարության մեջ չի մտնում նկատի ունեմ մասնավորապես հայ ղափուխական դաշնակցության ես կարող եմ իմ տեսակետը հայտնել երկար պայքարի ընթացքում մարտիկ այսօր քնդիր ինչուն է կան ու մարտիկ երկար պայքարի ռեսուրս չունեն ունեն ֆինանսական խնդիրներ ունեն առօրյա ապրստի խնդիրներ, ռոբլեմներ, այսօր քաղաքացին mm -hmm. իր հոգսերի, իր ռոբլեմների մեջ մնացել է մենակ, այս իշխանությունները ամենի չանում են որ օր-օրի որ սոցիալական վիճակը մարդկանց ավելի է խորանում, մարտիկ նաև այդ այս ընդհացքում ավելի են ահկատացել եւ իրանք ամեն օր հանապազորի հացի խնդիր ունեն։ Ո՞րփ է այն պահը, որ մասնավորապես հայ հեղապողական դաշնակցությունը պետք է որոշի, որ այ հիմա պետք է տանկ պայքարի մեքնարկը եւ մի քանի օրում հասնենք արդյունքի։ Ուզում եմ հասկանալ, ինչ պետք է երկրում կատարվի, որ դա լինի, որովհետեւ երբ դա չկա, Օրինակ հատուկ հանձնարարություններով դեսպանի աշտոնը ստացած Էդմոն Մարուկյանը, որը միինչեվ այդ պաշտոնը ստանալը համարում էր, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, որովհետև կապիտուլացիա ստորագրած երկրի ղեկավար է, Էդմոն Մարուկյանը ի՞նչ է ասում, ասում է Նիկոլ Փաշինյանը ասեց՝ «Ճանաչում եմ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում», դրանից հետո մի ծույցիկ անգամ ճեղավ։ Ինչ անել, որ Էդմոն Մարուկյանին եւ այդ իշխանությանը ծույցտալ, որ ծույցցիկ, չէ, այլ ծույցեր կան և կլինեն։ Դե տեսեք, տեսեք, գրեթե եթե չեմ սխալվում 2-3 շաբաթ առաջ, կարող է թվականի մեջ սխալվեմ, մենք նաև նախաձեռնեցինք դեսպանատների մոտ, ես ինքս անձաբար մեկ օր շարունակ նստացույց նստացույց արեցինք, մեր ուղերձները փոխանցեցինք այդ երկրների ռիսկի խմբի երկրներին եւ ԵՄ-ի դեսպանության դեմս մեր բողոքը արտահայտեցինք։ Հենց չի որ գործ ընդհան մենք գործընթացներ չենք նախաձեռնում եւ անդիմությունը կամ հայերապահական աշխատակցությունը լուր հետեւում է ամեն ինչի։ Չէ, մենք այդ աշխատանքը տանում ենք, մենք մեր ընկերների հետ այդ process-ները կատարում ենք, անում ենք կարող է տարբեր գնահատականը լի ոչ արցունավետության տեսակետից տարբեր կարող են մալթիկ լինել որոնք որ գող չենն այդ պայքայից բայց տեսեք մենք մեկ օր շարունակ նաև մեր քաղաքացիների հետ ակտիվ հանդիպեցինք մալթիկ են մտնում մեզ փորձում էին հասկանալ ինչուն է կանանում մենք նաև ուղիղ տեսակապի մեջ մտանք արցախի հետ փորձեցինք նաև միջազգային համայնությանը ցույց տալ արցախցիների այս բանը որ ցայրայից ցաներ վիճակում են գտնվում։ Մենք աշխատանքներ տանում աշխատանքներ ենք, դες չու աշխատանք։ Բայց մարդկանց հետ է դերքում են այդ աշխատանքները։ Դուք նշում եք, որ շատ եք հանդիպում քաղաքացիների հետ, ինքներդ մարզային նաև այցեր եք շատ անում։ Ինչս հետաձգքի այդ քաղաքացիներ անգամ, օրինակ նույն Ձեր Տավուշի մարզում ապրող մարդիկ, ձեզ որ մոտենում հարցնում են։ Ինչ են նրանց հետ ակրկրում այն թե դուք ինչ աշխատանք եք անում բացատրական եւ այլն թե դուք ինչ հստակ գործ եք պատրաստվում անել որը որինակ նույն Տավուշի Գյուղերը Նիկոլ Փաշինյանը չհանձնի ասել է չէ որ պատրաստ է հանձնել Տեսեք եսել ազգային ժողովի ամբյունից նույն այդ տավուշի մարզի գյուղերի այդ կապված այդ հարցը այս որ լայն հասարակության մեջ այդ տերմինը չեմ ցանկանում օգտագործել բայց ստիփված եմ որ այդտեղ անկլավների հետ հարցը որ իրականում այդպիսի հասկացողություն ունի ես նաև բազմիցս արտ հայտել եմ ինձ դիրքորոշումը մարտիկ առաջին խնդիրը որ կամ մարդկանց մոտ անհանգստացնող դա անվտանգության հետ կապված խնդիրն է э այս իշխանությունները ինչ կարոզ են տանում փորձեմ ասել ինչ կարոզ են տանում ժողովրդի մոտ իրանք ասում են մենք չենք կարող պատերազմել մենքի վիճակի չենք պատերազմել ու մեզ չունեն դաշն, դաշ, դաշնակիցներ մեր կողքը կանգնած որևից է մի պետություն չկա եթե չեք ուզում պատերազմ ուրեմն պատรัส եղեք զիջումների դուք ինչ եք ասում մենք ասում ենք հետեւյալը որ մենք ունենք բազմաթիվ դաշնակիցներ, որոնց հետ ճիշտ աշխատանքի եւ նայ վօրինակ նորով ենք ելում ճիշտ աշխատանքի դեպքում կարող ենք փոխել իրավիճակը եւ կարողանանք Արցախը պահել հայկական։ Ինչպե՞ս, ինչ հ Resource-ով։ Ձեզ չեն հարցնում քաղաքացիներ, ինչպե՞ս է Արցախը հայկական պահելու։ Նախ առաջին resource-ը դա եթե գալիս են նոր իշխանություններ, գալիս են նոր բանակցող, պրոֆեսիոնալ մարտիկ, նայev միջի թեմայի չէրը, ես նայev ազգային ժողովում եմ այդ հարցը տվել Արադ Միրզոյանին, ասել եմ ես ընթացքում որևէ թե մի նախքին արդգործնախարարի այդ հանդիպում եղել է եւ արդյոք իրենք ձեզ ծանոթացրել են բանակցային գործընթացին, ցանկություն ունեցել եք այդ մարտկանցի հետ մեկ ժամ տրամադրել եւ լսել այդ մարտկանցը վերջ բանակցել են այդ մարտիկ տարիներ շարունակ ինքը իմ հարցին հետևյալը պատասխան այնքան անհրաժեշտություն չի դեսնում այդ դիվանագետների հետ նախարարներն արտգործ նախարարների հետ հանդիպելու այսա իրենց վերաբերմունքը բանակցային գործընթացից սրանից կարող էս կարծիք կազմել որ իրենք միտումնավոր տանում են բանակցությունները ցախողել սա mm -hmm, Բա, մե, մեկ դինք իրենք ի՞նչ են անում իրենք շատ པարզ ասում են ասում են մենք Արցախը հայկական պահելու ցանկություն չունենք վերջ Այ հիմա հարց, քաղաքացին ձեզ կհարցնի՝ <body> որ եկա Քիշխանցյան, ի՞նչ ռեսուրսով է Արցախը հայկական պահելու։ Նախ ես նշեցի՝ արտաքին ճակատում, կան լուրջ եւ երկրների ղեկավարներ, եւ նաեւ լուրջ դաշնակիցներ կարող են մեզ աջակցել, որոնք որ այդ մեսիջները մեզ փոխանցում են, որ Իրան իրենց հետ հնարավոր է աշխատել, իրենք շահագրգռված են, որըսի Արցախը մնա հայկական և ելի ելի շատ հարցեր կան, որոնք որ մենք կարողան կարողանանք շատ կարճ ժամանակամիջոցում ճիշտ աշխատանքի դեպքում նաև ունենալ այն վստահությունը մեր գործընկերների հետ, որբիսի կարողանան կարծախի հարցը լուծել՝ յոկուդ մեր մեր պետական շահերի։ Երկրորդ հարցը, որը որ շատ կարևոր է, պետք է մեր ժողովրդի մեջ նորից այդ հաղթողի վիճակը հաղթող ժողովրդի վիճակը կարողանanak այդ ոգին բարձրացնել որովհետև մարդիկ հիմա կոտրված են ճիշտ է այդ ամեն ինչը կամած-կամած եւ մեր աշխատանքի եւ ժամանակի ընթացքում մարդիկ կարողանում են իրենց վերականգնել եւ շատ-շատ մարդկանց մեջ տեսնում են պատրաստականություն ճիշտ ռեկովարի դեպքում ճիշտ իշխանությունների դեպքում կանգնել եւ պաշտպանել իրենց հողը, իրենց հայրենիքը, որը հետեւ նաեւ մենք նշում ենք, որ կործնելով այս կամային մասը մենք կործանում ենք Հայաստանի հանրապետությունը։ Ձեզ քաղաքացիները չեն ասում՝ դուք մի հատ Նիկոլ Փաշինյանին առաջինը հաղթեք, հետո նոր մեր մեջ հաղթողի ոգին փորձեք վերակենդանացնել։ Դուք ճիշտ նկատեցիք։ Մարտիկ ասում են՝ առաջինը այդ հարցը լուծեք, բայց առանց նույն այդ մարտկանց աճակցության հնարավոր չի իշխանափոխություն լինի հայաստանում։ Մենք մենք պետք է հենվենք հենց այդ մարդկանց վրա։ Մենք պետք է աշխատենք, ինչի համար, նայev բազмаթիվ հանդիպումներ եմ դու ունեմ դուք շեշտեցիք մարդկանց այդ։ Որպեսզի աշխատենք, բացածենք, խոսենք մարդկանց հետ, ինչքան շատ խոսենք մարդկանց հետ, ինչքան շատ աշխատենք այդ մարդկանց հետ, այնքան այնքան ավելի ավելի արագ կլինի այդ կոնսոլիդացիան, այդ մոբիլիզացիան եւ ավելի շատ մենք կարողանանք ավելի շուտ այդ հարցը լուծել։ Դրան այլ entrank չկա։ Չունե՞ք մտավախություն, որինչ դուք խոսում եք, Փաշինյանը մի ողջ ազգի կկանգնեցնի անշرجելի գործընթացի առաջ եւ կհանձնի վերջնականապես Արցախը եւ նման զարգացման դեպքում արդյոք դուքիևս չեք դառնա դրա պատասխանատվության կրողը, ինչպես որ իշխանությունն է։ Տեսեք, իմ կարծիքով այդպեծ չէ որ մեկ շաբաթ երկու շաբաթ հետո պետք է Նիկոլ Փաշինյանը ինչ-որ փաստաթուղթ ստորագրի։ Այդ մեկ դա զուտ մեր գնահատական։ Երկրորդը, տեսեք, մտավախություն ամեն դեպքում մենք պետք է զգոն լինենք, այդ դրանում երկրորդ ցարտիկ լինել չի կարող, բայց այսօր պետք է նորից եմ կրկոնում պատրաստվենք, եթե մենք չպատրաստվենք, եթե մենք այսօր անպատրաստի ժողրդին փողոց դուրսանենք, այդ ժողրդը ավելի շատ կմեղադրի մեզ, որ մենք անպատրաստի ժողրդին փողոց հանեցինք։ Եվ ինչ վերաբերվում է նրան, որ մեզ մեղադրեն, տեսեք, հենց նույն պատերազմի ընթացքում մենք մեր ընկերներին են կորցրել, մենք մենք нэт չի որ այս ամբողջ ընթացքում ձերներս ցալած նստել ենք եւ սпасել ենք թե գործ ընթացները ոնց կգնա մենք պայքարել ենք եւ կարծում եմ այդ պայքարը այդ կռիվը տեսել է ժողովուրդը որ մենք տալիս ենք Խնդիրը կայանում է նորից այն կրկնում՝ նրանում, որ պեսի ավելի շատ համախմբում կազմակերպենք, որովհետև եթե լայն massաներ դուրս չգան փողոց եւ չպայքարեն, որևիցե մի քուսակցություն չի կարող հաջողության հասնել։ Հաջողության բանալին դրա մեջ է, աշխատանքի մեջը, մարդկանց հետ աշխատանք տանելու մեջը եւ ամենակարևոր ես կարծում եմ, որոշակի ժամանակ ունենք դրա համար։ Պայքարի մեթոդների հետ կապված վերջին հարցը Սավելի Վաղ Իշխան Սաղաթելյանը խոսում էր այն մասին, որ պետք է որտին պատրաստել ափստամբության ափստամբությունը ձեր օրակարգում է թե դուրս է եկել օրակարգից որովհետեւ այդ հայտարարություններից հետո գետնի վրա որևէ ընդ վзьման պայքար մենք չտեսանք նայեք սկզբից մեզ մեղադրում էին որ եթե դուք չլինեք դուք այսպես ասած նախկիններդ զբաղեցրել եք այդ հ հարապարակները հարապարակները երբ դուք չլինեք հարապարակները գլացվեն եւ կտեսնենք այս իշխանությունները ընդհանրը մի 1 ամսում կամ հաշված օրերի ընթացքում կհերրացվեն իշխանութից։ Մենք նաեւ մի քանի ամիս է, ինչպես նշեցիք, մեծ massայական շարժումներ չենք նախաձեռնել, բայց արի ուտես, որ որևից է մի նախաձեռնություն, որևից է մի շարժում չի սկսվել։ Այս իշխանությունների վռնդելու Իշխանություներին հերաշնելու գործընթացը ամենօրյա մեր օրակարգի մի մասն է։ Եվ մենք երբեք չենք հրաժարվել այդ օրակարգից, mm -hmm. եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս իշխանություները, որոնք որ հայկական շահ չեն սպասարկում, օր առաջ հերածվեն իշխանությունից եւ կան մարտիկ, որոնք որ կարողանան այս շատ цаանը վիճակից որ հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը դուրս բերենք։ Այլ հարցերի էլ անդրադառնանք, Պաուլ ដանելյան, ես հետեւում եմ ազգային ժողովում ձեր գործունեությունը, դուք մարզային խնդիրներ ամենահաճախ բարձրացնող падգամավորն եք։ Ձեր Facebook-յան էջում գրառում եք կատարել որն աշխատանքային այց եք կատարել Վրաստան, խոսել եք Լարսի ճանապարի հայկական կողմի ունեցած խնդիրների եւ այլնի մասին։ Ի վերջո, ինչ ունենք հիմա Լարսուն, որովհետեւ երբ մենք հետեւում ենք Կառավարությանը, երբ մենք հետևում ենք Վահան Քերոփյանի հայտարարություններին, ստացվում է ի ի ս, որ Լարսի թողունակությունը 12 անգամ ավելացել է, հա, նոր կետեր են վածվել, անցած կետեր, եւ Լարսի խնդիրը խոշոր հաշվով վերացել է։ Վերացել է թե ոչ։ Մոտ 1 ամիս առաջ վրասական պատվիրակությունը եկել էր մեր խորթարան։ Իրենց հանձնաժողովի նախագահ Քախիաշvili ղեկավարությամբ Եվ եթե ես այդ հարցերը բարձացրել եմ հենց ինես պատվիրակությանը, տարբեր ոչ միայն լարսի թողունակության հետ կապված, նաև մեխանանների հետ կապված, որ արտահանվում են Ռուսաստանի դաշնությունից, ելի էլի շատ-շատ խնդիրներ, որոնք որ վերաբերվում են Վրաստանին, եւ հราวեր եղավ եւ ես գնացի պատվիրակության կազմում եւ այն հարցերը, որոնք որ բարձրացրել էի, ը պետք է նշեմ որ բազմաթիվ հարցեր որոնք որ բարձացրել էի իրենց մոտ քննարկման նյութեր դարել եւ որո, որոշ հարցեր արդեն դրական լույսում են ստացել եւ այս պայدرությամբ խնդիր չկա թողունակության հետ կապված որ եթե ռուսական կողննել էլ մեր ակտիվ ջանքերով նաեւ ռուսական կողննել է լարսում ավելացրել թողունակությունը նայ վրացական կողմն է որոշակի աշխատանքներ տարել, այդ խնդիրը չկա, դուք տեսնում եք նայ որ թե հեղուկ գազի շուկայում այսօր գնի չեցում կա, նայ վ դրա հետ է կապված այլ խնդիրներ կան, որոնք որ այս պահին լուծվել են եւ դրական լույսում են ստացել եւ այդ բազմաթիվ այդ հարցերը կարողացանք այդ բազմաթիվ հարցերին անդրադառնալ եւ հիմա տեսեք ամենակարևորը որն է, որ մենք այսօր նայ վ Պետք է աշխատենք շատ ծերտ պետք է աշխատենք վ라ցական կոգմի հետ, որ, է է, որ, կան, որ են քննիները, որ կամ որոնք որ կուտակվել են։ Որոնք են էլ? Դա նաև կան ապրանքապ փոխադրություններ, որ կատարվում են վրաստական կողմի հետ, ելի այդ խնդիրներն էլ կա, որ նույնն աշրի ապրանքներ, բեռներ, նաեւ մեքենաների հետ կապված հարցեր կան, որոնք որ այսուր մեր երկի բյուջեի զգալի մաս նաեւ այդ մեքենաների վաճառքից եկაფում եւ վրացական կողմը որոշակի խոչընդոտներ էլ հարցում այդ խնդիրների վերաբերյալ նաև մի շատ կարևոր բան եկուզեմ անդրադառնալ։ Դեսեք, այս տարածաշրջանում մենք Վրաստանի հետ որպես բարեկam մեզ ժողովուրդ շատ լուրջ աշխատանք ունենք տանելու։ Այն վտանգները, որ կան սպառնում են մեզ, ի դեմս Թուրք-Ադրբեջանական պանդեմի չեմ կարծում թե այդ վտանգները Վրաստանի հետ կապված նույն ձև նաև իրենց մոտ այդ վտանգները չկան։ Վրաստանը Թուրքիայի ազդեցությունը Վրաստանի հետ Վրաստանի վրա շատ ավելի շատ խորը բնույթ է կրում։ Այսօր նաև գիտեք թե բաթումիում, թե առհասարակ Աջարիա, ինչ է կատարվում վրա թուրքական կապիտալի մեծ ներհոսքա, նաև այդ խնդիրը նաև ոչ միայն այդ այդտեղ կա նաև ամբողջ Վրաստանի տարածքում կա այդ խնդիրը եւ ես կարծում եմ որ այս առումով մենք լուրջ աշխատանքներ ունենք տանելու վրացական կողմի հետ, որովհետեւ այն մարտահարավերները, որ կան Հայաստանի հանրապետության առջեւ, ես կարծում եմ ու մի մարտահարավերները ապագայում նաև սпасում են նաև Վրաստանի հետ եւ այդ առումով մենք այդ Տեղացման վտանգը կարելի ունենք։ Այո, իհարկե, թուրքական նաև Վրաստանը նաև շատ լավ օրինակ է մեծ շփմետելի լինի այդ առումով հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Իրանք ինչ են անում, իրենք իրենց մեծ կապիտալով մտել են հաբրաստանի հանրապետություն եւ ինչու՞ չեն այդ նաեւ կարողանում են շատ լուրջ իրենց այդ արդեն այդ կապիտալը Ե Ե եւ նեղել նաեւ վրացի գործարաններին նաեւ արարներ, եւ նեղել եւ հավաքնություններ ցուցաբերել դուք գիտեք որ նաեւ աբսուրդ է նաեւ իր կայանում են անում որ նույն վրացական եկեղեցիների նկատմամբ իրենք հավաքնություններ ու դե ադրբեջանցիները մեկ իրենց ասում են մենք ալբանացի ենք մենք ասում ենք թուրք ենք մենք ասում ենք կովկասի թաթարներ են որ հինդենս ցwant ձեռք է տանիս։ Շատ կարևոր է այդ հարաբերությունները խորացնել եւ շատ կարևոր է լավ հարաբերություններ ունել Վրաստանի հետ։ Վրաստանի հետ կապված պարոն Դանելյան, ես հիշում եմ, երբ Լարսում թողունակության խնդիր էր առաջացել եւ հերթերի խնդիրներ կառավարությունը քննարկում այժմն է կոչվում այդ լաստանավերով այդ հարցը կարկավորելու հարցը։ Այդ լաստանավերի մասին ի՞նչ կա, նորություն կա թե ոչ, թե ուղղակի խոսացին այդպես անցավ գնաց տեսեք դե այս պահին եթե չեմ սխալվում երկու անգամ լաստանավային փոխադրում ելել է կառավարությունը 2 անգամ է երկու լաստանավային փոխադրության սուբսիդիայի ծրագիրը եթե չեմ սխալվում ծրագիրում դա տեսեք խնդիր ինչ ունեք անում երբ որ խնդիր չի լինում լարսում հերթ չկա հերթ չկա արդեն թանկ է լինում լաստանավային փոխադրում ե հլաստանավային փոխադրումը անհրաժեշտությունը գալիս էր ժամանակ երբ որ խցանումներ են տեղի ունենում եւ թողունակության հետ կապված խնդիր ես նաեւ օգտվելով առիթից կցանկանամ նշել նաեւ որ վ라ցական կողմը նաեւ նշեց որ այն հատվածները որոնք ծնաբքի եւ պատճառով խնդիրներ են առաջանում իրենք այդտեղ թունել են կարուցում և վրացական կողմի իր միջոցներով և, վրացական կողմի իր միջոցներով ռակայի միջոցների միջոցով թունելը կառուցել եւ իրենք խոստացել են որ մինչեւ մյուս տարի այդ արտեն կշահագործեն այդ տունը եւ այդ խնդիրները նույնպես արանքից դուրս կգա եւ անպայման անդրադառնան Կարծախի խնդրին պաուն դանելյան գիտեք արծախի նախագահ Արայք հարությունյանը իդեպ այն Արայք հարությունյանը որը 2021-ի արտահերթին ողջունում էր Փաշինյանի վերընտրությունը ԿՓ շտաբում հիմա արծախի նախագահականի դիմաց հայտնվել է վրանում նստացյալել նստացույցի մեջ է նաեւ արծախի ազգային ժողովի նախագահը խոշոր հաշվով երկրի ղեկավարների նստածույցը կարող է այստեղծված իրավիճակում մկ ու մցնել թե ոչ։ Մեր սպասումը այն է որ կոնկրետ արցախյան իշխանությունները հասարակական գնահատեն, հասարակական գնահատականներ տան այս իշխանություններին։ Ինչու չեն տվել միջև հիմա եւ շարունակում են չտալ ինչու։ Հենց իրենց ամենամեծ սխալը կանում են նրանով որ պատերազմից հետո այս պատերազմի մեղավորներին իրենք գնահատական չեն տրվել ավելին ը պատերազմից հետո ընտրություներին իրենք բացե-բաց աճ աջ, աճացել են այս իշխանություններին եւ նաեւ ձեր հետեւում այս նկարներ որտեղ Այո, Արայիկ հարությունյանն է ԿՓ շտաբում։ Այո, իրենք ա, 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 ակտիվ մասնակցություն են ունեցել եւ այս իշխանությունների մի մասնիկ են արցախում իմ գնահատմամբ եւ այդ ամենը նաեւ իրենց մեղկով է դեր ունեցել, եթե շատ ավելի շուտ կատար էին քայլեր, հաստատական գնահատականներ տային եւ չվախենային անուններ հնչեցնելուց, ով է մեղավոր այս ամենի չի մեջ, այսօր այդ վրանում նստելու կարիքը կարծում եմ չեր լինի Որ անոնն է հնչեցնի գուցե հայաստանի կառավարությունը այլևս չֆինանսավորի արցախի կառավարությունը Փողը կկտրի Ճիշտ եք ասացի, իրենց հիմնական թեզը դա է որ իրենք գก զրկվեն ֆինանսավորումից, բայց հասկացեք այսօր առհասարակ ֆինանսավորման խնդիրը։ Այսօր եթե միլիոնավոր դոլարներ լինեն Արցախում, եթե չկա սնուն, չկա բանավորություն, մի բան չկա, ում են պետք այդ փողերը, երկորդն էլ եւ կզրկվեն փողերից եւ ցավում են նաեւ իրենց այս քաղաքականության պատճառով, նաեւ վտանգի տակ է նաեւ Արցախի լինելությունը։ Ա, Այսինքն ըստ դձ ինքը որ նստացույցը որպես իրավիճակ փոխող երևույթ պետք չի անցնել։ Ես կարծում եմ, որ ես այս գործընթացները լավ է, որ գործընթացներ կան, լավ է, որ Արցախը ընդվզում է, բայց նման մեթոդների արդյունավետությունը ես չեմ կարող բացարձր գնահատել։ Իդեպը, արցախցիները նաև ընդվզեցին եւ բետոնե արկելապատներ դրեցին աղդամ գնացող ճանապարի վրա, ծույց տալով Ադրբեջանին, որ մերժում են Ադրբեջանից եկած ցանկացած սննդի ինտունում եւ այլն, այդ հարցին այսօր արդարացել է նաեւ հարավային Կովկասում եվրամիութիան հատուկ ներկայացուցիչ եվ Տոյվոկլարը եւ ասել է, որ հումանիտար բերների առաքումը աղդամից Ստեփանակերտ կլինի հայաստանից մատակարարումների փոխլրացումը։ Եվրամիութան բարձրաշչամ Պաշտոնյան ինչու է բնդում այն ինչա առաջարկում է Ալիևը եւ Բայրամովը եւ ինչու նրա հայտարարությունը այս դեպքում արցախցիների շահը չի պաշտպանում։ Նախ այդ փողլարացում հասկացողությունը ես չեմ կարողանում հասկանալ։ Արցախում մատակարոններ առհասարակ չկան, գույություն չունեն։ Ոչ մի բան չի մատակարվում ես բայն։ Այդ փողլարացման մասին խոսք լինել չի կարող։ Եվ այն որ արցախցիները փակել են ճանապարը, շատ ճիշտ եմ համարում, որ որևից է մի հումանիտար օգնություն ադրբեջանական կողմից մենք չպիտի ստանանք արցախցիները պետք է պայքարեն դրա դեմ մենք բոլորս պետք է պայքարեն դրա դեմ գույություն ունի ճանապար, գույություն ունի երակում հայտարություն եւ բ]")] հայտարությունները կատարեն եթե ռակոմ հայտարարությունները բացեն կյանքի ճանապարը, Հագայի դատարանի որոշումը կկատարեն, թող այդ նույն եվրոպացիները բարեն իրենց իսկ ընդունած բանաձևներ ու որոշումները կատարեն, հումանիտար աղետի մեջ գտնվող Արցախի ճանապարը բացեն, այն երեխաները, որոնք որ այսօր մենք նայev տեսնում են, որ ենք, որ երեխաներ են մահանում, թե ծնվում են այո մահեր ավելացել են։ Եվ նույն Եվրոպան եւ բոլոր այն կողմերը ոչ միայն Եվրոպա, թող առաջին հերթին ցածնի այդ ճանապարը, որը զի այդ երեխաների ու այդ մարդկանց ալյուն չլինի իրենց վրա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում զրուցակից ես ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանն եմ։ Հիշեցնեմ նաեւ, եթե ուզում եք լինել տեղեկացված, բաժանորդագրվեք 168 ժամի YouTube-յան ալիքին, այսօր այսքանը։ Ցտեսություն։